Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել քարտ դանակ։ Դրա համար մեզ պետք է պլաստիկե քարտ, մետաղյա դանակ, որը կարելի է կտրել ցանկացած ամուրթի թեղից, սոսինց, կաշվի կտոր։ Նախ կտրում ենք քարտը նկարում պատկերված պատկերներով։ Հետո ամրացնում ենք դանակը քարտին։ Սոսնձում ենք քարտի կտորները կաշվի կտորի վրա և սպասում մինչև կչորանա։ Կաշվե կտորից հեռացնում ենք ավելորդ մասերը և անում ենք փոքրիկ կտրված քարտի և դանակի միջև, ահա այստեղ։ Ահա և վերջ պատրաստ է մեր քարտ դանակը։ Կարծում եմ, որ սա շատ հարմար տարբերակ է ինքնապաշտպանության համար, ինչպես նաև ձեռքի տակ ունենալու այսպիսի հարմար դանակ։ Դե ինչ, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին և ցեղնել լայքը։